Դուք Freedom House իրավապաշտպանական կազմակերպության հեղինակավոր վերջի զեկույցը կարդացել եք դատական համակարգի մասին։ Ասում են, որ դատական համակարգը դատախազների կողմից ճնշումների են ենթարկվում, նաև ճնշումների քաղաքական իշխանությունների կողմից։ Դա զգացել եք ձեր մասին։ Ոչ։ Չեք զգացել։ Այսինքն, եթե դատական համակարգը ազատ անկախ աշխատում է, հա, ոչ մի ճնշումներ չկան։ Այո։ Այդ դեպքում ինչու է օրինակ 4 բալանոց համակարգով հայտնի հեղինակավոր կազմը։ Չեմ կարող մեկնաբանել ներողություն։ Եվ ձեր ուտվությամբ մի հարց, օրինակ ձեր հեռախոսում ունեք մի գոլեգաների հետ այնպիսի մի գրագրություն, որը հրապարակացնելու դեպքում կարող է խնդիրների առաջ կանգնել։ Ներողություն, խնդրում, շնորհակալություն։